այսօր անխնա վերացնում են ուղղակի Արցախում կամ ջնջում են, փորձելով հիշողությունը, շարունակականությունը ջնջել։ Հիմա դրա այդ թեմայով Փաշազադեն խոսել է։ Օրինակ, մի պահ վերցնենք, որ եկեղեցին չի անդրադարձել, վեհափառը չի պատասխանել։ Փաշազադեն հայտարարություններ արել այդ թեմայով։ Հայաստանի իշխանությունները որպես երաշխավոր հայկական ժառանգության կապ չունի որտեղ, աշխարհի որևէ անկյունում, ծպտուն հանել են, որևէ բառ խոսեն, հիմա մոռանանք քաղաքականություն եւ այլն, մի պահ մի կողմ թողնենք։ Որպես երաշխավոր, ասենք ինչ որ խաչքար են կոտրել, ջարդել, փշրել, գերեզմաններ են պղծել, որևէ ծպտուն հանել են այդ թեմայով։ Եւ դեռ հակառակը, դատական գործերն են հետ վերցնում, այսպես կոչված խաղաղության պայմանագրի լույսի ներքո են ուզում լուծել հարցեր, իբր թե, իբր թե, բայց տևական պահանջ կա բոլոր առումներով եւ հատկապես այդ հոգեվոր պատմական հուշարձանների ջնջելու, քանդելու, վանդալիզմի ենթարկելու փաստը, հիմա սրա մասին ինչ գործունեությունն է, ոչ մի, բացարձակ ոչ, եւ դեռ անհանգստանում են երևի, երբ այդ մասին խոսում, որովհետեւ իրենց ցանկությունն է, որ ջնջվի, իրենց այս տեղականների, տեղական ենթականների ցանկությունն է, որ ջնջվի, որպեսզի իրենց խոսքն էլ արժեք ունենա, չէ՞ որ Արցախը Հայաստան էր եւ վերջ, հիմա ինչ որ ձևով պիտի փոխեն, չէ՞ դա, ասեն, որ դե չկա, հետք չկա, ինչ հետք։